iPhone, Apple Watch եւ այլ խոշոր մրցանակներ։ Ես ավելի շատ կխոսեմ ոչ թե 19 թվականի կատարողականի թվային ցուցանիշների մասին, որովհետև արդեն բազմիցս այդ թեմաներով խոսել եմ, այլ կխոսեմ ավելի հրատապ այդ թվում բարձրացված հարցերի մասին։ Սկսեմ ժողովրդավարությունից։ Ընդամենը 1 ամիս առաջ ամենահեղինակավոր միջազգային կազմակերպությունը, որը հետևում է ազատությունների իրավիճակին, արձանագրեց, որ իր զեկույցների պատմության ընթացքում, ողջ պատմության ընթացքում գոյություն ունեցած այդ զեկույցի, Հայաստանը արձանագրել է երկարմյա ամենաբարձր առաջընթացը ժողովրդավարության, մարդու իրավունքների, խոսքի ազատության ոլորտում։ Եվ ընդհանրապես սա ամբողջ աշխարհի բոլոր կազմակերպությունների արձանագրումը։ Մեզ այսօր խոսում են խոսքի ազատության սահմանափակումներից։ Ցույց տվեք երրորդ հանրապետության պատմության մեջ մի իրավիճակ, երբ առնվազն 3-4, եթե ոչ 4-5, եթե ոչ 6-7 հեռուստաալիք կամ հեռուստաալիքով առավոտից իրիկու ինչքան կներեք արտահայտության քաղաքական դիակ կա, գարշահոտությունը տարածում երկրով մեկ։ Դուք խոսում եք կոնկրետ դեպքի մասին, ես բնականաբար կոնկրետ դեպքերով չեմ կարող գոնե ասպահին պարզաբանում տալ, եթե կարիք կլինի առաջիկա հարց ու պատասխանի կամ ենթադրում եմ մարմինները կտան պարզաբանումներ, բայց դուք անուն տվեցիք եւ գիտեք այդ ձեր ելույթի ընթացքում ես մտքով գնացի 1999 թվականի հոկտեմբերի 27։ Գուցե ասոցիացիաները սխալ են, գուցե դետալներով անձանց աշխատանքի վայրի հետ կապված սխալվեմ, բայց 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող, ոչ անհայտ թերթի վերջին էջում, որտեղ եթե չեմ սխալվում, աշխատում էր ձեր հիշատակած անձը կամ գուցե չէր աշխատում, էական չի, ձեր ելույթով ուղղակի ես հիշեցի։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ոչ անհայտ կուսակցությանը պատկանող ոչ անհայտ թերթի վերջին համարում տպագրվել էր Հանրապետության հրապարակի նկարը եւ այդ հրապարակի կենտրոնում դիակ, մարդկային դիակ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Եվ մինչև հիմա էլ առեղծված է, թե այդ ինչպես հենց այդ օրը, հենց այդ նկարը, կարծեմ կար նույնիսկ մակագրություն, համապատասխան լույս տեսավ այդ թերթում։ Գիտեք, այսօր եկեք նայենք, եկեք այլ կերպ տեսակետից նայենք, եկեք ինչպես ենք Հայաստանում խոսքի ազատության ինչ մակարդակ կա եւ խոսքի ազատությունը ինչպես է օգտագործվում։ Այսօր առավոտ ես կառավարության նիստում առիթ ունեցա հիշատակել։ Արտակարգ դրության պայմաններում, երբ որ կորոնավիրուսի հետ կապված խոսքի ազատության սահմանափակումներ էին մտցել, ձեր քննադատությանը, մարդու իրավունքների պաշտպանի հորդորներին, նաև այլ հորդորների մենք ականջալուր լինելով եւ նաև ելնելով այն կախավարկածից, ասելով լավ ի վերջո սա իսկապես համազգային հարց է, սա կառավարություն ընդդիմություն հարց չի։ Հանեցինք խոսքի ազատության սահմանափակումները կորոնավիրուսի հետ կապված։ Եվ տեսեք թե ինչ սկսեց դրանից հետո։ Եվ այսօրվա իրավիճակի կարևորագույն պատճառներից մեկը հենց դա է, հենց կառավարության կայացած, այ որ ասում են սխալ, ինչ է կարել սխալ, այ էդ են կարել սխալ, ձեր հորդորներով, նաև ժողովրդավարական կառույցների հորդորներով, որ հանեք, որ մարդկանց այսօր այդ մամուլը, այդ մամուլի ազատությունը, այդ սոցիալական ցանցերի ազատությունը, որից մենք չենք պատրաստվում հրաժարվել, բայց մենք չենք
չենք հրաժարվում բարձրաձայնել այդ մասին։ Մարդկանց մղում են մահվան։ Ընդ որում մարդկանց մղում են մահվան այդ իմ ասած գարշահոտությունը տարածող ուժերի ֆինանսավորմամբ։ Որովհետև այդ գարշահոտությունը տարածող ուժերը համարում են, որ ինչքան շատ մարդ վարակվի Հայաստանում կորոնավիրուսով, ինչքան շատ մարդ մահանա, այնքան իրենք ավելի բարձր հնարավորություն կունենան խոսալու։ Խոսում են թերթերի մասին, այո ասել ենք եւ ասում ենք։ Հայաստանի Հանրապետությունում կուսակցությունները, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները պետք է լինեն 100%-ով թափանցիկ։ Որ այդ ձեր ասած նախկին նախագահ կոչվածները իրենց թալանած փողերով չբերեն, ֆինանսավորեն ֆեյքերի դասակներ, գումարտակներ եւ այլ լրատվամիջոցների Հայաստանի նկատմամբ հիբրիդային, Հայաստանի ժողովրդի նկատմամբ հիբրիդային պատերազմ մղելու համար։ Մենք այդ թվում հասարակական կազմակերպություն, այդ չհասկացա, ինչի պետք է կառավարությունը լինի 100% թափանցիկ, իսկ մյուսները պետք է չլինեն, այդ որտեղ է գրված։ Այստեղ այս ամբիոնից խոսում են ֆեյքերի մասին, ֆեյքերի չգիտեմ ինչի մասին, այն մարդիկ, ովքեր աշխատավարձերով, գումարտակներ, դասակներ, 3500 ֆեյք ունեն իրանց տիրապետության տակ, որը ղեկավարում է ազգային ժողովի պատգամավորի կողմից։ Այդ ով ասել է, որ ժողովրդավարությունը մեզնից եք պաշտպանում։ Ոչ մենք պետք է ժողովրդավարությունը պաշտպանենք ոմանցից, որովհետև ժողովրդավարությունը ամենաթողություն չի։ Ժողովրդավարությունը պատգամավորների ղազագիր գրել տվող կուսակցությունների հույսին չի կարող մնալ։ Այդ ասում եք քաղաքական հետապնդում։ Այդ տեսել ենք 30 տարի քաղաքական հետապնդում, այդ որտեղ եք տեսել, որ քաղաքական հետապնդման զոհին դատարանը հրաժարվի կալանք տա։ Բայց այդ մեզ ինչի չէին հրաժարվում կալանք տալ։ Բայց այն չէ, չեն կալանավորում։ Վզները կոլորեին 5 րոպե, սեղանի տակից դուրս չէին գալիս։ Առավոտից իրիկու ճամարտակում եք հակակշիռների եւ փողզսպումների մասին։ Ինչ ասում են հակակշիռ եւ փողզսպում։ Հակակշիռ եւ փողզսպումը 4 ակնանի տրակտոր է, թե ծանիվ է։